Գյումրու համակարգող կենտրոնի նախաձեռնող խումբն այսօր հանդիպեց Ճարտարագիտական համալսարանի Գյումրու մասնաճյուղի դասախոս տնտեսագետ Արթուր Առաքելյանի հետ։ Քննարկվեցին երկրի սոցիալ-տնտեսական, քաղաքական իրավիճակին, ինչպես նաև ընտրական գործընթացներին վերաբերող հարցեր։ Տնտեսագետի կարծիքով Հայաստանում ստեղծված ճգնաժամային իրավիճակի պատճառը իշխանություն-բիզնես սերտաճման արդյունք է, ուստի ինչ-որ բան փոխելու համար անհրաժեշտ է նախ ջանքեր ներդնել իշխանությունը բիզնեսից տարանջատելու համար։ Հանդիպման ընթացքում անդրադարձ կատարվեց նաև դեկտեմբերի 6-ին իրականացված սահմանադրական հանրաքվեի գործընթացին և կոնկրետ Գյումրիում համակարգող կենտրոնի իրականացրած աշխատանքներին։ Արթուր Առաքելյանը համոզված է, որ հատկապես Գյումրիում համակարգող կենտրոնը էական անելիքներ ունի և կարող է նպաստել քաղաքում առկա խնդիրների վերհանմանն ու լուծմանը։ Միշտ ինչ որ նոր մտքեր են առաջ գալիս այս կոլեկտիվում, որոնք ուղղված են, նոր ցանկությունը կա ինչ որ լավ գործեր կատարելու։ Երկար քննարկումներն էին, նու բազմաբովանդակ եւ շատ համակողմանի եւ քաղաքականություն, եւ տնտեսություն, եւ մեր քաղաքի ու մարզի հետ առնչվող խնդիրները։ Ես չեմ ուզում փակագծերը բանալ, բոլոր տեսակի էլի ինչ որ նորություններ կկարողանա այդ համակարգող կենտրոնը կկարողանա առաջարկել մեր առաջերտին մեր քաղաքի բնակչությանը։ Ու հետագայում կարող է եւ մեր քաղաքը նաեւ օրինակ ծառայի հանրապետության մյուս քաղաքների, մյուս գյուղերի համար։